Bon, avec quelqu'un, si de lui, il est en salvez. Et sur le fait que Charles Nagink, Merzruitsa, Siro, Vera Berial. Siro, il y a Martin à la Bretonnerie, Vera Berial. Եվ ցեր ասելուց առաջնային պիտի իմանանք, որ աստվածային սիրո մասին է խոսքը, որտեղ աստված իր սերը մեր հանդեպ հայտնեց նրանով, որ մենք թե մեղավոր ենք, Քրիստոս մեզ համար մեղավ։ Ուրեմն բարի օր։ Ուրեմն մինչև որ մեր այսօրվա 10-ին կանցնենք, ես պիտի մի նամակ ուրեմն խնդրեմ ձեզ, ձեզանից ով կկարդա այդ նամակը։ Սա իրական նամակ է, աղջիկով կարդա։ Հա, ուրեմն եթե համաձայն եք, հիմա կսկսենք կարդալ։ Ուրեմն այսպիսով, որպեսզի մենք երջանիկ լինենք ամուսնության մեջ, մենք պետք է իմանանք, թե ինչ է սերը, որն է անդրաժեշտ և որն է ուրեմն անդրաժեշտ, որ լինի տղամարդու և կնոջ միջև։ Կարդանք այդ պատմությունը, այս պատասխանը կթողենք մի կողմ, մենք ասենք, որ անցած 10-ին ասեցինք, որ սերը 3-3-ն է լինում, ագապե, ֆիլիո և էրոս, հա, շատ կարևոր է, որ սա մենք մեր մտքի մեջ հիշենք, ուրեմն հայերեն լեզվի մեջ է, ես ասեցի, որ չկա սիրոյի զանազանությունները, դրա համար գունարենն ենք բերել, ագապե, որ աստվածային սերը, ֆիլիո, էրոս, սրա մասին այսօր կխոսենք, ուրեմն բայց եկեք մի նամակ կարդանք, ուրեմն դու ես կարդալու, ով էր կարդալու Զարուհի ջան, գնա Զարուհի մոտ։ Փոխոցով ժողովրդի շատ տղաների հետ էի հանդիպում և այդ ժամադրությունները հաճախ ինձ ցավ էին պատճառում։ Ես շատ խոսելի աղջիկ էի, քանի որ փորձում էի գտնել մեկին, ով ինձ իսկապես ուզում էր։ Ես փորձում էի իմ մարդը ով իսկապես կիսեր ինձ հետ։ Քոլեջում սովորելու տարիներին ես ցանկություն չունեի ամուսնանալու կամ սիրահարվելու։ Ես մոտավորապես այսպես էի մտածում։ Ես ուզում եմ վայելել կյանքը, այսինքն ես եմ իմ կյանքում մաքուր էջ եմ բացում։ Ես մտերիմ կդինեմ բոլորի հետ, սակայն ոչ մի վտանգավոր հարաբերություն չի լինի, որպեսզի զգամ քոլեջում ուսանելու տարիների բոլոր երջանկությունները։ Ամեն ինչ լավ էր, մինչև որ հանդիպեցի Արամին, ես չեմ հավատում այնպիսի բաների, ինչպիսին է սերը առաջին հայացքից, բայց այն ժամանակ ես ռոմանտիկ աղջիկ էի և երբ առաջին անգամ տեսա նրան, նա արտասովոր տպավորություն թողեց ինձ վրա, նա ուներ շատ դրամատիկ բնավորություն, դինամիկ տպավորություն թողեց ինձ վրա, դինամիկ բնավորություն, շլացուցիչ գրավչություն, և երբ նա վերջապես ինձ ժամադրության կանչեց, ես քիչ էր մնում ուրախությունից ուշաթափվեի։ Մեր առաջին ժամադրության ժամանակ մենք շատ խոսեցինք և շատ ջանք գործադրեցինք միմյանց հաջողանալու համար, հետո մեկ ամիս անցավ, մինչև նա զանգահարեց և դարձյալ պայմանավորվեց հանդիպելու։ Կարծում եմ նա այն ժամանակ գիտեր, որ ես ուզում էի տեսնել նրան, և նա խաղում էր դրա վրա։ Հենց սկզբից մենք փորձում էինք նվաճել միմյանց, մենք հանդիպում էինք չնայած մի քանի լուրջ տարաձայնությունների, նա ինձ անվանարկում էր ու հեգնում, երբեմն նա պարզապես լքում էր երկույթները և ինձ մենակ թողնում, նա ամբողջովին դատարեց իմ վրա ուշադրություն դարձնել և դա ինձ դժբախտ զգալու պատճառ դարձավ։ Ես սկսեցի փորձել նրա մեջ արթնացնել այն նույն զգացմունքները, որոնք ես ինքս զգում էի նրա հանդեպ, և դա էլ ինձ տարավ դժբախտության։ Ես շատ ջանք էի թափում, ես միայն հաջողանալու համար սկսեցի անել այն, ինչ ուզում էի։ Սա վերաբերվում է նաև սեռական հարաբերություններին, եթե դա տեղի չունենա, նա կհեռանա, իսկ ես չէի ուզում կորցնել նրան, մտածում էի ես։ Երբ մենք հայտնվեցինք նույն անկողնում, ես հասկացա, որ դա վատ է, բայց ես նրան պահելու համար զոհաբերում էի իմ բարոյական մաքրությունը։ Սա ամենամեծ սխալն է, որը կարող է թույլ տալ երիտասարդ աղջիկը։ Նա կարծում է, որ եթե նա անի այն, ինչ ուզում է իր զուգընկերը, ապա վերջինս կսկսի խենթանալ իր համար։ Իրականում դա այդպես չէ։ Ես գիտեմ, որ Արամը կորցրել է իմ հանդեպ հարգանքը, ես ինքս շատ բան էի կորցրել, ես պատրաստ էի ամեն ինչի նրան կողքից պահելու համար։ Մենք հաճախ էինք վիճում, նա ինձ հայհոյում և նվաստացնում էր,
զգալիցավ պատճառելով և սարսապելի վարվելով ինձ հետ, բայց ես դեռ վառ հույս էի տածում, եթե ամուսնանանք ամեն ինչ այլ կերպ կլինի, նա կսիրի ինձ, նա կսկսի հոգալ իմ մասին, նրա հետաքրքրությունն իմ հանդեպ կվերադառնա. Սա մեծ սխալ էր իմ կողմից, ինչքան էլ փորձես ու սիրես մարդուն, չես փոխի նրան. Եթե իրար ճանաչելու շրջանում առաջացած խնդիրները տասնապատկվում, քսանապատկվում են, ապա նա, հա, ո՞վ կարող է պատկերացնել, թե ինչ է ձեզ սպասում ամուսնության մեջ։ Ամուսնությունը դժվար բան է։ Ամուսնությունը դժվար նույնիսկ այն դեպքում, երբ երկու հոգի իսկապես սիրում և փորձում են աջակցել միմյանց։ Բայց ես դա չգիտեի, ես շտապեցի։ Մենք ամուսնացանք, ես ոչ մեկին չեմ մեղադրում սրա համար, բացի ինձանից։ Այդ պահին ես լիովին հապճեպ որոշում կայացրի, մտածում էի, որ եթե սա չանեմ, կկորցնեմ նրան, ես այլևս չէի վերահսկում իմ զգացմունքները, և ես ամուսնացա, ընդհանրապես չհասկանալով, որ դա կդառնա իմ կյանքի ամենամեծ տառապանքը։ Երբ մենք ամեն ինչի մասին պատմեցինք մեր ծնողներին, նրանք տխրեցին և վշտովվեցին, ես ստիպված էի թողնել քոլեջում ուսումս, որպեսզի ամուսնուս հնարավորություն տամ այն ավարտել։ Ես անում էի ցանկացած աշխատանք, որը կարող էի գտնել, դարձա մատուցողուհի և աշխատում էի գիշերային ակումբում սարսափելի զզվելի մի վայր։ Աշխատեցի որպես վաճառողուհի, ես ամեն ինչ անում էի մեր նավակը ջրի վրա պահելու համար։ Մեր ամուսնությունը անարժեք դարձավ, նա ինձ չէր սիրում, ես էի, որ սիրում էի նրան, փորձում ստիպել նրան սիրելու ինձ, միշտ փորձելով գոհացնել նրան, զոհաբերելով նույնիսկ ինձ զգացմունքները, բայց այդ ամենը չօգնեց։ Եվ դա չէր կարող օգնել, դուք չեք կարող ստիպել սիրել, դուք կամ սիրված եք, կամ ոչ։ Ես ապրում էի մշտական վախի մեջ, որ նա կհեռանա։ 5 ամիս անց հրյացա, հետո աշխարհ եկավ մի փոքրիկ գեղեցիկ երեխա։ Այս իրադարձությունը փոխեց մեր հարաբերությունները, բայց ոչ շատ։ Նա շատ հուզված էր, որ հիմա երեխա ունի, բայց աղջիկը ծնվելուց 1 ամիս անց ամեն ինչ վերադարձավ իր սովորական հունը։ Նա նորից սկսեց կորցնել իր ինքնատիրապետուղը և ինձ անընդհատ թողնելով աղջիկաս մոտ, թույլ տալով ինձ տանել ընտանեկան հոգսերի անտանելի բեռը և միայնակ երեխա մեծացնել։ Երբ 3 տարի ամուսնացած էինք, վերջապես աչքերս փակվեցին և ես պարզ տեսա, որ նա ինձ երբեք չի սիրել և չի սիրի, որ նա վատ հայր է և անպատասխանատու ամուսին, այլևս չդիմացա և մենք բաժանվեցինք։ Դեմ ես եկեք մի պահ ընդհատել ես համակը, երբ ես ողորության համազայն, այդ սնեց ասում չէ, ինչև սուրեն ես ենց, բաժանվեք խմբերի, եթե կարելի է, եթե ես կոմելի, հա, ես ասում այլի 6-6 ոնցով, չէ 6-4, հա, մեկ օքենքում գնացեք, ուրեմն սա շատ ավելի կարճ է լինելու, ուրեմն խնդրում եմ բացատրել, այս նամակը լսեցի, ինչ սխալներ էին թույլ տվել իրենք ձեր կարծիքով, որը հանգեցրել էր ամուսնալուծության։ Դեզ մի 3 րոպե ժամանակ եմ տալիս, մտածեք, քննարկումից հետո ժամանակ եմ տալիս, ժամանակ եմ տալիս, վաղեցնել իրենց տեղը, խնդրեմ խմբերին, և հիմա ուզում եմ հարցնել, Արչալ, հիմա պատասխանեք մի երկու հոգի, թե Ասկեն մի հոգի ամեն խմբից, թե ձեր կարծիքով։ Ինձ ասես տարբեր կարծիքի։ Լավ, ուրեմն լսենք քեզ, Սուրեն ջան, այս դեպքում։ Տարբեր կարծիք ասա, էլի Սուրեն։ Է, Ռոման Սարգսյանը ասաց, որ բանը զոհաբերություն էր, իշխանքիշեմ զոհաբերություն դիչեներ, սխալ հիմքի վրա էր հրած, ջահերել, շոշ ավազի վրա էր հրացերակ և հիմքը կարուսած։ Այդ որն է հիմքը։ Բայց ես կմտածում ես էր ենց ինգիանով զոհաբերություն էր, իսինք ամեն ինչով։ Այո, Ռոման Սարգավակ, եվ դու անախոր դասին չեք եկել, և ենք խոսել ենք զոհաբերական սիրո մասին, սիրո զոհաբերության մասին։ Պայմանական էր, պայմանականին նման էր։ Հիմա ինչ էր։ Իրկեր, սիրո սխալ պատկերացում էր, թե ինչը տարավ դրան, առաջին ինչ սխալ կայլեր էին արել ձեր կարծիքով։ Նախ եւ առաջ ամենասկզբից ու հիմքում Աստված չկար էլ պատմության մեջ, այսինքն իրանք չէին ապավիններ, չէին Աստծո պատվիրաններով, այսինքն էր իմ Աստության ճշմարտ գործը։ Լավ, հետո այստեղ այդ կարծիքը կա, որ Աստված չկար։ Անմազ չէ, խորքային է պատասխանը, այսինքն գործողություններ ասես, որ մենք արել ենք։
Դեր անելու մասին է խոսում այս տեսանը։ Ճաբերովը դրան չէ։ Չէ, ինչ գործողություններ իրանք արեցին, որ տարավ դրան։ Ինչև ամուսնություն եկա։ Ամուսները չկար, այդ գործողությունը հարաբերություն։ Ճիշտ է, ծեր չկար, բայց ինչի՞ բան։ Մյուս խումբը։ Մյուս խումբը։ Ես մոտիցի։ Ես ասեմ։ Օրինակ մեկ բաժիկով դես ընդանուր հայտարար եկա։ Ուրիշ չէ, որ ծեր չկար, քարտացին դավագիտից կա, որքի իրանք սիրահարվածի։ Սիրահարված վիճակ էր, սիրահարվածություն։ Սիրահարվածություն էր նախ եւ առաջ, հա, իրանք է սիրահարվածությունը։ Սիրահարվածություն կա։ Սիրահարվածությունը ոչ ձի։ Հայ։ Չէ, չէ։ Ահա, ասես։ Այս կապությունից ասես։ Հա։ Թեև դժվարության դեպքում թվում է ամեն ինչ։ Չէ, բայց դժվարությունը չէ, դժվարությունը սկզբան է կար։ Ինչ են դեր։ Ինքը ասում չի ասում։ Ինքը ամեն ինչ զոհաբերել է այդ տղու համար։ Ես ասացի, որ այս ամբողջ ինդուստրիան եւ այն ամբողջ կոլաբորացիաները, որ այսօր աղջիկա աղջիկը ինքը սա զոհաբերել է իր քոլեջը եւ այն։ Սա դուժողը լինում է աղջիկը, իննա լինում, տղամարդը չի լինում։ Չէ, այս պատմության մեջ նախաշմամ, որ տղամարդը չէ դուժողը։ Գնաց փոքրի իշխան։ Բայց ինձ սխալներ իրենք քուն տվեցին։ Դե ոչ է, առաջ էր երևում, որ իր արված էր, ոչ թե սիրում էր։ Տղան պատասխանի վերջում ոչ էլ։ Երբ հանդիպում էին, այսինքն առաջին հանդիպումը երկու եղավ, երկրորդ հանդիպումը եղավ իր 1 ամիս հետո։ Այսինքն այդտեղից պետք է աղջիկը հասկանար, որ այդտեղ ուղղակի հետաքրքրությունը ոչ թե սիրահարվածություն կամ սեր։ Ու հետո մենակ աղջիկը շնորհիվ էր, որ առաջ գնաց ու ինչ որ հարաբերություններ ձևակերպեց։ Տղան շատ սիրում էր, բայց հենց էր անում, որ աղջիկը Դե այս երևույթի այստեղ նաև մի հատ մի հատ էլ հա հարասականը չէ ասում պատճառ Սիրա հարվածությունը որտեղ է երևում Երևում է որ աղջիկն ասում է եթե չանեմ ասում է Չէ ինքը այսպես է գալի Ասում եմ, ես չի քիչ։ Ոչ, դու ես բացի, ասում եմ, ես ինֆորմալ ու չանեմ, ասում եմ, դուք ինչ չի սիրի։ Ինքը զողուտ է։ Ինքին քե ինքը սիրարված այդ մարդուն, դրանք ասում համայր էր։ Այսինքն այս տղան իսկ զմանը մենք տեսնում ենք, որ այդպես բան չի արվել։ Ասում եմ, զողանալու է։ Դա զամանում է, բայց ասում եմ, ես մեկա։ Այսինքն այդ բաթողները ինքը չէ տեսնում, ասում եմ, հարված վիճակի մեջ է։ Հասկանում եք, այնտեղ այն չի, որ մի բանալ ինքը չէ տեսնում այդ կողմերը։ Բաթ առարկները չէ տեսնում, ասում եմ, մենակ չկործնեմ իրան։ Դա հիվանդագին վիճակ է, սերը հիվանդագին չի։ Մենակ չկործնեմ, ինչ ուզում եք անեմ։ Կախվածություն է։ Չէ, սիրա հարվածությունն է։ Հասկանում ես, սերը եւ սիրա հարվածությունը տարբեր բաներ են։ Սերը մենք անցած անգամ մեջից խոսեցինք, այսօր շարունակենք ավելի։ Ուրեմն, երբ տեսնում ենք, որ նաև այստեղ կա պայմանականություն, չէ՞, տղեն ստիպում է, որ անի այն, ինչ որ ինքն է ուզում, եթե դու ինձ սա կանես, ես ասեցի, դա ես չի լինում, չէ՞, ապա ես քեզ կսիրեմ, դու այսպես քեզ պահես, ես քեզ կսիրեմ, դա ես ասի իրական մոտեցումն է, պայմանականություն է, դա սա սեր չի։ Ինչը պիտի անի, դու չպիտի դնես իրան ու ասես գիտես ինչ, եթե դու չես վարվար ես կես այդ որտեղ մենք անցած անգամ եւ այսօր եք ասենք թե սերը ինչ ա որտեղ սերը այդ չի այն ինչ որ դու ասում ես չկործնելու այդ վախը կամ վախի վրա չպիտի հիմնվածներ ես ամեն ինչ ուրեմն լավ շարունակենք եկեք այս խմբի չհացրեցին դներեք այս խմբերի ազերես արտոտանը Ավելի
Ուրեմն մինչ այդ աչքերը թագ է իրայում։ Այդ սիրահարվածության վիճակը ցույց չէ տալիս, որ ինքը քեզ է։ Պատանի մոդիկ է։ Էլ այդ դարը ինքը Իրանը ասում եք, ո՞ անձի պես չի, մատերին ո՞ անձի։ Ինչ ճավել է։ Սա չէ փոշմանի դեմ անում։ Ինքը չէ տեսնում այդ ռայի մեջ, անկախ նրանից ինչ է գնում իր գլխին դերում։ Այս ռայի չէ տեսնում, այսպեսի այդ պատկերը ինքը կորուզում է դեստել, ինքը ստեղծել է իր աշխարհը, սիրահարվածը։ Ուղղակի Մեկ այլ սխալեր ինչ է։ Անհարգիստ շտապողականություններ։ Սա շատ տարածված է դառնում մեր օրերում։ Դուք մտածում եք, մենք սիրում ենք միմյանց, ինչու առաջ չնայել եւ ինքներդ ձեզ հարցան։ Ինչ կտա մեզ սեռական հարաբերությունը։ Հարաբերությունների մեջ պետք է լինել հարգանք, պետք է լինի հարգանք եւ փոխմբզնում։ Նա ինձ իրականում չէր հարգում, ես էլ նրան չէի հարգում։ Մեր մեջ սեր չկար։ Հաջորդ սխալն այն էր, որ ես ու նա իրար հետ քննում էին կամուսությունից առաջ, այն որ դուք արդեն ֆիզիոլոգիապես ունեք, ունակ եք ինչ-որ մեկի հետ սեռական հարաբերություն, չի նշանակում, որ դուք պատրաստ եք դրան։ Դա պարզ ֆիզիկական գործողություն չէ, այլ շոշափում է ձեր բոլոր զգայունները, և դա կարող, դու կարող ես զգացմունքային առումով ինքդ քեզ անուղելի կործանել։ Դատերը լավ Երևան։ Ես շատ եթե շուտ սկսես սեռական կյանքը մինչև ամուսնություն, դու պարտավոր ես պահպանել քո անմեղությունը, և ոչ թե նրա համար, որ պարզապես վատ է, այլ որովհետև հակառակը հաճելի չէ մեր Տեր Աստծո։ Ես մի բան ասեմ ձեզ, երեխի ջան, իրապես Աստված, երբ որ մեջտեղ է գալ ձեր հարաբերությունների, շատ հարցեր ունի ձերով են գնում։ Ասում եթե ես Աստված չունեմ իմ գլխի վերև, ինչի համար, այսինքն երբ ասարդ է ֆիզիոլոգիապես արդեն տարամ սեռային հարաբերություն է դասվում, եսի փոքր ներ հա ամեն ինչ այդ խոսքը չի ասենք, բայց կանքն անցնում արդեն չի չա, ես էլ դուրս եք գալիս այն քերի ենթադրենք, ինչ կա որ ասենք, սեռային հարաբերություն ունենանք էլի, փորձենք ինչ է, չէ լավ, չէ լավ, ոնց որ այսօր մտածում են շատերը, բայց ասում է լավի վատի խնդիր չի, գիտեք հասարակության մեջ։ Մենք մեր երեխեքին կիրակորյալ դրոսներով այսպիսի բան ենք սովորեցնում, և ասում ենք, որ երեխային, երբ որ ասում ենք, սա չի կարելի, այդ չուտի ասես, որ սա լավը կամ վատը։ Որտեղ լավը կամ վատը կարա իմ և ձեր ընտանիքի մեջ, իմ շրջապատի և ձեր ընտանիքի մեջ իրապես տարբերել, երբեմն ընդհանրապես տարբերել, անկարող բաներ ունեն։ Կախված է, թե դուք ինչ հասարակության մեջ եք ապրում, լավա թե վատա։ Ուրեմն դա չպիտի լինի հիմքը, որ ես սա չեմ անում, ոչ թե լավա կամ վատա, լավա կարողա կամ վատա, այդ որտեղ Աստծուն հաճելի չի, ես սա չեմ անում, որովհետև Աստծուն հաճելի չի։ Իսկ դրա մասին, այսինքն գոնե եկեղեցու երիտասարդները կամ ովքեր եկեղեցու հետ կապում են, սա պիտի հասկանան, ես սա չեմ անում, որովհետև Աստծուն հաճելի չի։ Եվ ես ձեզ ասեմ, այս շաբաթ ես նայում եմ այս Դավիթ վարդապետի խոսք, ասում եմ, որ մեր ամբողջ մշակույթը, ցանկացած մշակույթ, երթևեկության կանոնների մշակույթից բռնած, մինչև սեղան կցելու մշակույթ, ոնց ուզում ենք, ես մշակույթը կանի չունեմ, մենակ ասել, երբ պար և այլը, ասել մշակույթը հիմնված է արկետների վրա, չի կարելի երկու գիծը կրել, չի կարելի առագացնել առագությունը գծերի վրա, որ դեպքում են այդ գծերի չէ, մահացած ուղի վրա,
կարմիր լույսի տակ չի կարելի հարկած չի կարելի քշել և այլը, չես այն աղաքելքներ են, որոնք ամբողջ մարդկային հասարակության մեջ տարբեր ասպարեզների մեջ վարվեցողության մշակույթ է ստեղծում։ Ուրեմն նույնը վերաբերում է անձնական կյանքին։ Աղաքելքները դրանք ստեղծում են մեր վարվելակերպը, մեր ճիշտ վարվելակերպը, որ փորձում են։ Եվ ուրեմն այդ աղաքելքները նրա համար չէ, որ լավ կամ վատ, ու ասո վատ, շատ է լավ, բայց աստուն աջելի չի։ Այս պիտի դուք ձեր մեջ ունենաք, այդ դեպքում կունենաք դորլուզներ, ինչքան չեք կանցնի այն սահմանը, որը դու չասնեք իրականացանը։ Իրոչ երկյուղ է ունենալով, այդ իմաստությունը կունենաք ճիշտ վարվելու, աստուն աջելի վարվելու։ Այդպի ջան, եթե վերադառնաս, եթե վերադառնաս այն բանին, թե ինչը պետք է լինի քո հարաբերությունների հիմքը, կհասկանաս, որ դա առաջին հերթին պետք է լինի ընկերությունը։ Եթե դա մաքուր, եթե դու մաքուր մնաս ամխությունից առաջ, Աստված անպայման կօգնի քեզ։ Ես սա շատ ուշ հասկացա։ Մի կրկնիր ինձ սխալները։ Հասկացաք, ուրեմն այս նամակը իրական նամակ էր, ասես ես իրական քաղաքից նամակ, անունն է փոխված ընդամենը, բայց սա իրական մի նամակ էր, ուրեմն այս աղջկա կողմից ուզում եմ իբրև ուրեմն ձեզ ամեն մեկից կոչ ուղել, որ մի կրկնեիք իր սխալները, չկրկնեք ձեր կյանքում այդ սխալները, մի շտապեք ամուսնությունից առաջ, մի ձգտեք սեռային հարաբերության, մի մտածեք, որ եթե դու ամեն ինչ անեք, ուրեմն դիմացինը ձեզ կսիրի, այդպես մի մտածեք, եւ պետք չի այսպես զուր տեղը զոհաբերվել, զուր տեղը զոհաբերել քո նամանած բարոյականությունը, ոչ թե դու զոհաբերում ես, այս զոհաբերության սերը այն է, որ պատասխանես կյանքը տալու իր համար, բայց քո բարոյականության սահմաններում դա չի, կյանք տալը ընդհակառակը բարոյականության մյուս եզրն է, ոչ թե ես ասես իր համար տանեմ, դա չի լինի բան, մարդ սպանեմ իր համար անում դրանը, շատ եմ սիրում, որովհետև ուրեմն մի անցեք այդ սահմանը։ Հիմա ես ուզում եմ, որ երկու հոգի կան, ես կոնֆետին, խաղ կոնֆետա կոչվում, ձեզանից ով ա որում ուզում կոնֆետը, ասեք որ ով ա ուզում կոնֆետուտ, արի աղջիկ ջան, ես կեզ, հենա, նորմալ էր, հա, Բանա, հա, էլ ով ուզում, ես կոնֆետն ով ուզում, ես կոնֆետն ով ուզում, արի դու մի արի, աղջիկս ես գրավ արի, լավ էլ է աղջիկ ջան, արի ես կոնֆետներ ես ու քեզ ասպասում, հիմա նատ դիշ, ինչ է, նույնն է, ու տամ է չիս, ուրիշ համ չզգացի, մենակ հարցել էր, հա, հիմքը չզգաց, լավ, ուրեմն պես, այս երկրորդը որ կերած, վրան դուխի էր լծած, համարած, ուրեմն լսի ասեմ, այ հետ ապ, ասե հետ չի տվեց ուրեմն իրականում, ասեմ որ ամոչ է զարհմերը չէ տարի, զայ բարդել տեկ է ու ավեք, լավ լսեք օրինակի համար, ես մի փոքր մուրացել էի, բայց ես պետք է մի կոնֆետի վրա մրու բիբակս էի,
Երկրորդի վրա։ Երկրորդի վրա պիտի մրու բիբար կսեի, բերեի ձեզ տայի։ Ուրեմն մոտավորապես այդպիսին կլիներ ձեր զգացողությունը, երբ որ ձեր կյանքում այդ անձնավորությունը առաջինը չի։ Այդպես կցնցվեք, եթե մրու բիբարը ոնց է, այդպես կլիներ ձեր զգացողությունը։ Լավ, եկան դասի հիմնական մասին մեր։ Ուրեմն ես ամեն ինչը մուտք էր, ինչ որ հիմա արեցինք, մի քիչ երկար տևեց, բայց հիմա հիմնական մասը։ Ուրեմն երիտասարդների մեծամասնությունը երազում է, երբ որ գալիս է մի տարիքի, որ ինքը ամուսնանա։ Իհարկե ցանկանում է, որ ամուսնությունը լինի հաջողակ և երջանիկ, բայց նրան հասնելը հեշտ չի երեխեք։ Փաստացի աշխարհի վրա բոլոր ամուսնությունների կեսից ավելին բաժանմամբ է վերջանում, հիշեք։ Մեր երկրում է շատ շատացել այդ ամենը վերջին տարիներին, բայց փաստը մնում է փաստ, որ ամուսնությունների կեսից ավելին մի օր ամուսնան լուծությամբ է վերջանում։ Սա նշանակում է, որ իրենց սիրահարված համար մարդկանց կեսը շատ արագ հիասթափվում է, սիրահարված ալինում հետո հիասթափվում է։ Նշանակում է, որ ամուսնությունը պարզապես ռիսկային է, ընդհանրապես մի ռիսկային խաղ է, որոնց մեջ, որի մեջ մարդկանց մեծամասնությունը պարտություն է կրում և վերջում մնում է փոխադարձ ապելություն իրականության մեջ։ Մինչդեռ մի քիչ հաջողակներ են նրանք, ովքեր նորմալ հարաբերություններ են ունենում և կարողանում են իրենց ընտանիքը պահել։ Ուրեմն երջանիկ ամուսնությունների մեջ կան որոշակի առանձնահատկություններ։ Օրինակ ամուսնությունը մեջ ունի սիրո երեք տեսակներ, ինչու՞ եք ասեցի, որն է։ Ագապե, ֆիլիո և ուրեմն Էրոս։ Դրա մասին արդեն նախկինում խոսել ենք։ Մեզ համար ավելի հեշտ կլինի, եթե դրանք պատկերացնենք որպես բուրջ, երեք մասի։ Նայեք։ Այս պատկերը հիշեք, սեր ագապե, սեր ֆիլեո, սեր էրոս, և էրոսը վերևում է, բուրգի վերևում է, ներքևում չի, և հիմա կասեմ, հետո կասկանաք ինչ եմ ասում, էրոսը մի տեղ ունի հատման վերևում, մնացածը տարբեր տեղեր են հետվում, նայեք, բայց այն էրոսի համար մենակ հատուկ մի հատ խրտմանք ետ կա, այդ բուրգի վերևն է, այդան ուշադրություն դարձրեք, մի հատ այդ տեղը, այդ հրտման տեղը, ուրնակ ներքևում տեսեք ֆիլիոն ունի 4 հրտման տեղեր, էրոսը մի տեղ հրտվում, վերևում, այդա համար հետո կհասկանաք ինչի համար եմ ասում ձեզ, ուրեմն ագապ է, բարը, հունարեն բարը, եկեք սրանց առանձին, ինքը իրականության հիմքն է, երեխեք, ուրեմն իրականության սիրո կամ ընտանիքի կամ հարաբերությունների հիմքը ագապեն է, ինքը ներքևում է։ Բուրգը ներքևից են կառուցում, այսինքն եթե դուք ուզում եք հարաբերություններ կառուցել որևէ մեկի հետ, առաջինը պիտի լինի ագապեն։ Մեր լեզուն չկա ուրեմն ագապե սեր բառի, սենց մի բան, տարբեր իմաստները, մենք սեր ասում ենք ամեն ինչին, այսինքն մենք ավելի ընդհանուր ենք այդ ամենը, դերսում դեր մանրամասնում է, դրա համար մենք այս սերը այնպես չենք սահմանում լիովին, կարողանում սահմանել, ինչ է ագապեն, սա զոհաբերական սեր է, ինչ է այն մարդու, այսինքն ես ոչ թե ինքն անում այնպես որպեսի ես ուրեմն իրան սիրեմ, դու այսպես կանես, ես կսիրեմ, ես եմ անում այդպես առանց որևէ մեկի պահանջի, որպեսի մեր հարաբերությունը պահպանվի, մեր սերը պահպանվի, մեր հարաբերությունը պահպանվի։ ագապե սերն ունի երկու հիմնական հատկանիշ, առաջին այն բացարձակապես անշահ խնդիր է, ձգտում է դեպի այն կամ ինչ լավագույն է սիրելի համար, հասկանում եք, ինքը շահ խնդրություն չունի, Հիսուս օրինակի համար մեզ սիրեց ագապեի այդ սիրով, սկեն անշահախնդիր, ոչ թե որ մենք ինչ-որ մի բան պիտի անենք իրեն, մենք դեռ մեղքի մեջ ենք, ինքը մեզ համար մեռավ։ Երկրորդը հավատարիմ սեր, այսինքն ագապեն չի վերջանում ինչ-ինչ պատճառներով,
Այսինքն ծերացավեց աղջիկը կամ տղամարդը, իր գեղեցկությունը փոխվեց, փորը մեծացավ, կառուցվածքը փոփոխություններ չի վերանում, չի վերանում, պայմանավոր չի, որ ինքը այսպեսին լինի, այ ես իրան սիրում եմ, այ հենց էլ դադարեց, ես այլևս իրան չեմ սիրում, քանի աշխատող է, խողուն է ձեռքի մեջ, այդ տղային սիրում եմ, հա, քանի հենց աշխատանքը կորցրեց, արդեն հարուս չի, չի կարողանում իմ ուզածանի, այդ չեմ սիրում իրան, վերջ, հասկանում ես, այդ մյուս կողմն է կա, կանայք դե մի քիչ բանը սիրում են, մի քիչ փող շատ խոստում էր իրան տղեք, այդ աշխատ իրան նա, վերջ, ուրեմն, հավատարիմ սերը, եվ չի անկախ հանգամանքներից, ուրեմն ինքը չի վերանում, ուրեմն ագապես սերը պարզապես հիացած զգացմունք չէ, այ ինչում եք անցած անգամ ոմանք ասեցին զգացմունք է սերը, բայց ագապես սերը զգացմունք չէ, դա որոշակի կամավոր ընտրություն է, երբ որոշում ես անշահախնդի սիրել որևէ մարդու, դու ընտրություն ես անում, հա, կամավոր քո կամքով, ոչ թե որ մաման ուզում ա, պապան ուզում ա, հարմար ա կամ մեկը ուզում ա, այլ դու կամավոր կերպով անշահախնդի որոշում ես, ուրեմն սիրել որևէ մարդու, զգույշ վերաբերվել նրան, ժամանակի ընթացքում նկատում ես, որ քո մեջ նրա հանդեպ սիրո զգացումը արդեն հաստատվել ա, հաստատվում ա, աղջիկ երկան կարող են խնամքով վերաբերվել միմյանց, երբ պատրաստում են ամուսնանալ, սա բխում է նրանց շահերից, բայց ամուսնանալով և առօրյա կյանքին անցնելով, նրանք սկսում են իրենց հատուկ բնավորության գծերը դրսևորել, չէ, ուրեմն մինչև ամուսնությունը մեկ-մեկ ժողովուրդն ասում է, օրինակ աղջկա համար եմ լսել, ասում է կտրա ձմերու կա, կանում ես, կտրում ես ես խաղա թե խաչի, մինչև ամուսնությունը բոլորը ցուցաբերում են իրենց լավ կողմերը, չէ, փորձում են ցուցաբերել իրենց լավ կողմերը, բայց ընդրություն կա, ես ես ու լավ ստիկ բարով ես կինում, հա, եթե հանուն են ապերոս է կարալի, այո, մենք է տղամարդիկ է, չէ, իրանց լավ կողմեն են ծուստալի, չէ, տեսնում ես այդ չեղավ, ուրեմն եթե ընտանիքում ես ասեր և հպարտ են եղել, ապա ամուսության մեջ է նույն ձև կվարվել, պտի նայեք իրա ընտանիքի մեջ, ինքը իրա ընտանիքի մեջ, ինքը ինչ վիճակի մեջ է, ոնց ա վերաբերում իրա ծնողների, ինչ պահանջներ ունի իրա ընտանիքից, են դրամար ներոնք հարցեր են, չէ ու ոնցից ա, ասկ փորձել են վեսնեն ինչ ընտանիք ա, տենց ասում, դա էլ ա կարևոր, այսինքն, բայց ավելի շատ կարևոր ա ոչ թե ընտանիքը, այլ իրա վերաբերմունքը ընտանիքի մեջ, որովհետև ես ձեզ ասեմ, ես գիտեմ ընտանիք, որտեղ ասենք հայրը հարբեցող ա, բայց իրա տղան հույյակը կարայա, հասկանում ես, ինքը ասինքն կյանքում ասինքն չես, ինքը տենց չի վարվի, ինչպես որ իրա հայրը վարվում ա իրա ընտանիքում 100%, ուրեմն ստեղ կարևոր ա, թե մարդը ես ասեր ա, այդ ամեն ինչը իրան ա գնում, հասկանում եք, այդ դու ինձ, միշտ դեպի ինձ, հասկանում եք, թե ոչ, և մի մտացեք, որ դա կփոխվի ամուսնությունից հետո, չի փոխվելու, ծնողներն են այնպես մտածում, որ ամուսնությունից հետո այստեղ են լեկտի ա, ասենք դուրս ընկած, ասում ա կամուսնացնենք, ականջիկ կտրենք, նատկենի բերենք, թող հանդարտվի, հա, զսպաշապին են ուզում էլի, հասկանում ես, բայց չի լինի, ուրեմն ոնց որ եղել ա, իշեք ամուսնությունից առաջ ավելի վատ ա լինելու ամուսնությունից հետո, դուք այդ հեքիաթները չփայփայեք, որ փոխվելու ա և այլ չի լինելու տես, եթե փոխվելու ա, դրանց առաջ պիտի փոխվի, դրանց հետո չի փոխվի, ուրեմն նախքան ամուսնության մասին մտածելը, դուք պետք է համոզվեք, որ պատրաստեք ինքները ձեզ զոհաբերելու ուրիշի, դու պիտի էտի զգաք, դու պատրաստեք ներել ուրիշի թերությունները,
Մի գիտեք ինչ, որտեղ դուք ամուսնանալու եք, այդ թերությունները սկսելու եք տեսնել։ Այդ թերությունը դուք սկսելու եք տեսնել, մինչև այդ չեք տեսնում։ Պետք չի։ Ադանց հետո սկսում եք թերությունները տեսնել։ Այդ բերը կարող եք կրել առանց նախադելու և տրտնջալու։ Այ առաջին բանը սապտի մտածեք, ես ես մարդ ու է, պատրաստ եմ այսևի հարաբերություն ունենալու։ Երջանիկ ամուսնությունը ամուսնություն չէ երկու կատարյալ մարդկանց միջև, ասում եմ դուք չփնտրեք, որ կատարյալ են լինելու, քո դիմացինը կատարյալ է լինելու, ովքեր բախտ են ունեցել հանդիպել և ամուսնանալ։ Երջանիկ ամուսնություն երկու անկատար մարդկանց միավորումն է, ովքեր սիրում են իրար հավատարմորեն և անշահախնդիր։ Երկուսն էլ թերություններ ունեն, բայց այդ թերությունները իրանք ոչ թե չեն տեսնում, սիրահարված մարդը չի տեսնում, ինքը թերությունը տեսնում է, բայց ինքը պատրաստ է իրան զիջելու այդ թերությունը, ասես ընդունելու այդ թերությունը, ասես տկար մարդ է դիմացին այսօր իրանքի համար, տկարություն ունի, հիմա ես էլ մի բան չեմ, հա իրականում թերությունը գիտես ինչ, ես քեզ նա բան ասեմ, ես ամուսնացող զույգերին ասում եմ, տեսեք, հիմա դուք ենթադրում եմ, որ դեռևս մեկը դուսին չեք բացել, և այսինքն գուցե մարմնական որևէ թերություն ունեք, որ չի տեսնում եք տղան կամ հոգեկան, երկուսն էլ կարա լինի, ֆիզիկական։ Չէ, ես ես ասեմ, մեր եկեղեցու աղջիկ կար, ուրեմն լավ սիրուն աղջիկ է, Արտաքինից եւ այլն, այնպես ասեմ, և ինքը ասենք ամուսնացավ ու շուտով բաժանվեց, բաժանվել, ես իրա շատ եմ շփվել, այնպես բայց չեմ իմացել այդ խնդիրը կա, բայց խնդիրն ի՞նչ է, և սա խաբերություն է կոչվում իրականության մեջ, ամուսնության մեջ, ուրեմն պարզվեց, որ ինքը ունի հիվանդություն, այդ երևանյան հիվանդությունը, պարբերական հիվանդություն ունի, և ինքը ծնողներ ինչ են ասել, կամուսնանա կանստի, տենց կաղափարտ է, էլի մարդկանց այդ ամեն ինչը, կամուսնանա էլի բանկ էլ մի, չէ, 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 ինչ ասել, ինչ տան հարցը, ինքը տենց սուրե չուներ, սուր էլի տենց որ բան, բայց տարի մեկ անգամ տենց այդ բան է լինում, բրիստուկեր ցնցումներ ենք մեր, տարիքերով էդի գենետիկ հիվանդություն է, հին ազգերին նա, երկու ժողովուրդ, հրեաներում մենք ունենք, ուրեմն այդ հիվանդություն, ուրիշ ազգեր չունեն, ուրեմն այս հիվանդությունը ինքը թաքցրել է, կան ենթադրեն, կան չէ աղջիկներ, որ շրմամ կարա ունենան, տղաները կարան լինեն, ինչ-որ թերություն ունենան, չէ, ասենք, հասկանում եք, ֆիզիկական իշխան էլ ասեք, որ կարևոր չի, բայց մարդուն կարելի հաճելի չինք, փախնում է դրանից, կարող է, լախ ունի լինի, ֆոբիա, մինչև ամուսնությունը դուք իրար, եթե այդպիսի բաներ կա, թեկուզ մարմնական, թեկուզ հոգեկան, թեկուզ հիվանդության, ճիշտ ասել, ինքը եթե դա գիտի, որ դու կատարյալ չես, իրա պատկերացրած են, կարևորն անկեղծ ես, չէ, ինքը գիտի, որ դու իրան անկեղծ ասել ես, որ դա կա, եթե ինքը դրանց հետո ասեց, ես տեր եմ, էլ չի կար ասի, թե ինձ խաբել է, հասկանում ես, ինձ խաբել է, բայց եթե չի թաքցրել ես, դու խաբել ես, ինքը լավի իրավունք ունի քեզանից բաժանելու թե չապրելու, հասկանում եք, ուրեմն ովքեր սիրում են, ուրեմն երջանիկ ամուսնությունը երկու անկատար ֆիզիկական և տարբեր իմաստներով անկատար մարդկանց միավորում է, ոչ թե կատարյալ, ովքեր սիրում են իրար հավատարմորեն և անշահախնդիր, ագապե սերը ուրեմն կուր չէ, այն նկատում է թերությունները, բայց ներում է դրանց։ Չի եղել, այո, չի եղել, այս ուաբերական սեր չի եղել, ենդեր իրականում եղել է հրապուրանք և այդ հրապուրանք, ամբողջ չէ եղել է իշկան։ Չէ, ավելի շատ էստեղ եղել է խաբերություն, բայց ստեղ ես ուզում ասեմ, այդ էլ չի եղել։
չէ, չէ, դուք նայեք, հիմա տղայից պահանջում եք այդ ամեն ինչ։ Դե իրականության մեջ, եթե աշխեն գիտես աղջիկ ջան, մի ոպե էլի։ Լավ, բժշկական տեսանկյունից, եթե ուզում ես, չեմ ուզում, որ այդպես բանի մեջ դնես, ասում եմ, մենք այդ կուլտուրան չունենք, բայց այո, եթե այդ տղան խոփան չի, ուրեմն պիտի այդ անալիզը տալ, այո։ Ես կա, ուրեմն ես տեսնում եմ, եթե հնարավոր է ես իրդ ապրեմ, կապրեմ, չէ, չէ, նշան դրեքը դրա համար է, հեսո հանը շպրտել ենք նշան դրեքը մի կողմ։ Չէ, նշան դրեքը ինչի համար է, ֆիզիկական իմաստով, որ դու կարանայք իրայք քայլեք, նահապետական հասարակության մեջ, դու որտեղ պնի իրար այդ քայլեք, ով պետի, հետևից խոսայն մի անգամ, մինչև մի Գյումրիում հետի պահպանվել ա ինչ որ ձև, չէ, դրա համար աղջկան հավելի չրալ չյուզում է նետը միտեր մստի, որտև ասմը կարող հանգած այս է մյուս ծայրայվությունը, հա որ դուրը չգա, հետո կասի մի որ սրա հետ է, մի որ դրա հետ է նստել է բանում, գիրովի վրա, օրինակի համար, ուրեմն ես ամեն ինչը պահպանվել է, բայց նշան դրեք ես դրա համար է եղել, որ մարդիկ իրա ճանաչեն, քայլեն, ազատին են, ցնողների համաձայնությունը լինի այդ արանք տեղը, և հասարակության առաջ իրանք, և եթե հանգած, հանգած, զգան, որ ես այդ օրինակ էլ բերում եմ ասում, աղջիկ ջան, կամ տղա ջան, կարող է հիմա այդ աղջկա այդ նշանված ես, չէ, օրինակ ներից հոտ առնես, որ ասես ես չեմ կարա իր այդ ամբողջ կյանքում, քնեմ իրա կողքին այդ հոտ առնեմ, կարա լինի այդպիսի բան, մարդիկան հոտ ունեն, չէ, բերանի, չացի ծատան չստամոցից ա, ճիճու ա, չգիրեն ինչ ա, կապ չուն ինչից ա, ծխող ա, օրինակի համար, տարբերությունը կարան բերեմ, ուրեմն դրա համար է, որ դու հետո, եթե հասկանար, ավել ավել նշան դրեք է հետ տայր, հասկանան, լավ կա հասկանան, ուրեմն տարիներ առաջ, տարիներ առաջ, դա 7 վերք է, ելում եմ են բանից, բաժամերկությունից, նա տաղջիկ հոչի լացում, ու դիտ ոյով, բան, բուսատով, բան, էվ այլն, աղոտքանում լացում այլի, ինչ չաղել, աղջիկ չաղել, իսկ չես կարաչում մոտել այլ բան հարցնել, ունեց այլ Մեկիչ խոսացինք, ասեցի նշաներ թե տուր, ասը նշանասնա, սի նշաներ թե տուր, հերս ընձի կսպանի ոնց, ես նշաները հետ տարվերը, դու չգիտես ով այն հերը, չգիտես բեվ այդ էր ասեցի, սի աղջիկ ան, ես էլ հեր եմ, չէ, իշկան է, որ գնաց վերջ, մեկ չխոսացին գնաց, երբ է չգիտեմ մի քանի, արդեն մի, բայց մի դրանից հետո մի 5-6 տարի առաջ անցել էր էլ իրանց 5-6 տարի հետո, ես իրան դեմ մի անգամ եմ տեսը խոսել եմ, դեմք եմ հիշում ոտ բան, եմ շուտ նշան եկերեցու Ոտ ընտիրա, ասիկարը։ Ունաց բասի դեր հայնասենք նշանը սեպտանք։ Հայ ու ինչ ուրումա դո ասի։ Դեր հայրում պարը։ Մեր չի։ Նշանալությության ժամանակ է, ինչ չի ստասացիք, ոնց է նրասենք ամեն մարդ իրան ուզունեց ու իստալ ամենը լավագույն տեսանկյունից, իս լիքը մարդկանց գիտեմ, որ այդ Ուրեմն լսի, դարձյալ մի հատ պատմություն պատմեմ և անստեմ առաջ էլ իմ կյանքից, էլի շատ մտերին մի անձնավորություն կա,
Այսինքն եկեղեցու անձնավորության մտերիմ, որ ասում եմ, մայրիկին եմ ճանաչում եւ այլն, այնպես ասեմ, ինքը պիտի ամուսնանա։ Ճիշտ ասած, մի քիչ տարի, արդեն տարիքով էր աղջիկը, այդտեղ չէր շտապում էլ, բայց տարիքով էր արդեն։ Հորտունն էր դեռ ինքը այդ ժամանակ, կրթված աղջիկը ասեմ։ Ու ուրեմն գալիս են այստեղ եկեղեցի, տեսնես, բաները փախելով է գալիս էլի, տես մի տեսակ ռազմետքի ոնց են ելում, մարդ չտեն ման այդ, թե ինչ ա եղել էլի, ուրեմն իրենց պսակադրության նախորդ օրն ա, ասեմ ինչ ա եղել, աղջիկ չեմ լարի, ասում ա գիտես, ասում ա դե չի թողում մորս հետ քայլեմ, տես բան, ասում ա չէ, ինքը աշխատում է ինչ-որ տեղ, հիմա ժամա դրել, ուրեմն ես ինչ օրտեին հելել ես, ես ինչ օրտեին ու ինչի՞ չես ասեցում, հասկանում ես, սենց բան էր։ Հա, չգիտեմ ինչ ատեն, բայց մի ինչա չի, չէ, իրոք, ասի աղջիկ ջան, մի հատ բան ասեմ, ասի դու լավ աղջիկ ես, ես քեզ անպայման կպսակեմ, բայց գնա նշանները հետ դուր, ասեն ես դեր նշանը, դու սաղիրի ջարդիր է հետ կալա, ասեցի, որովհետև ավել լավ ատենց, ավել լավ ատենց, որովհետև ինքը մի կարծի, որ փոխվելու է, շատ ավելի վատան է, եթե ինքը քո հոր տան մեջ, այդպես ավարում, դարձյալ մի աղջիկ եկելա, ասում ա, արդեն նշանացա բան, 58-ից ա, սովորով աղջիկա և այլն, այդ տղենը մեր թաղի գողականներից ա, չգիտեմ ինչ ատենց, նույնիսկ դե հորն է դուրը գալիս այդ տղեն և այլն, թե մորը չգիտեմ ու մա դուր գալիս, մի խոսքով նշանել են այդ աղջկան իրա կանքի դեմ, հասկանում ես, դեր ինք եկել, ասում ա, ինչ անեմ, ասում ա, էլի, նույնիսկ այն աստիճան, որ իր հոր տան մեջ կարող է ձեր բարձրացնել աղջկա վրա, նորմալ ա, հոր տան մեջ, ասեցի դեզ, աղջիկ ջան, գնա, ասա, անկախ ամեն ինչից, քո կյանքը ծնողներ և այլն, նշանը հետ դուր ասա, ով ուզում ա լինի, ինչ պետք է անի քեզ, հասկանում ես, ասում ենք ես տեղայան ես տեղայան, ուրեմն հոր տան մեջ չի զարգի, եթե հոր տան մեջ զարգում ա, ասի թույլ ա տալիս, արդեն դե ծնողներին հաշվի տեր չի դնում, հասկանում ես, արդեն ա հոր տան մեջ ա, ով այդ ձերը կցեզը, այն է, լավ, կարձ ասաց, չի եք կարասնեմ ձեզ, ես հուսամ, որ այդ աղջիկն է գնաց, դե շատ է հետ ասել, որովհետև ինքը երջանի կամուսնություն չի կարա լինի, եթե այդ ագապես սերը չկա զոհաբերական, չի լինելու, այն վերևի բանը չի կարոցվելու, դե հիմա հուսանք էլի կհանդիպեն, դուք էլ եք հանդիպեն, ձեր վախտելա բերեն, երբ դու իսկապես սիրում ես մեկին, չես թողում փոխել իրան, փոխել իրեն, դու ընդունում ես քո սիրելին այնպես, ինչպես որ ինքը կա, ագապես այն ասում է, ես սիրում եմ քեզ ցանկացած պարագայում և միշտ էլ կսիրեմ քեզ, միայն սա հասկանալուց հետո ձեզ համար ավելի հեշտ կլինի ըմբեր, թե ինչու է այս տեսակիս էլ երջանիկ և հաջողակ ամուսնության գրավականը, երբ որ դուք հասկանաք, ես սիրում եմ քեզ այնպես, ինչպես որ դուք ասաս, քո թերություններով, մի թաքցրու թերությունները, ես ոնց որ դուք ասաս, քեզ այդպես եմ սիրում, հասկացաք, մենանք առաջ, ագապեսերը նախատեսված չէ միայն ամուսնական հարաբերության համար ընդ որում, մենք այն պետք է տարածենք բոլոր մարդկանց վրա, յուրաքանչյուր մարդ Աստծո սիրո առկանը երևի համար անչափ թանկ է, նրա սերը ընդգրկում է բոլոր մարդկանց, ներայալ քեզ և ինձ, Աստված ինձակի սիրում և քեզ ասիրում, Աստված մեզ ցույց է տվել իր զոհաբերական սիրո հրաշալի օրինակը, նա տվեց իր որդուն, որ մեռնի խաչի վրա ինձ և քո համար, քեզ համար, մեզ մեղավորներից համար, մենք կատարյալ չենք, Աստվածաշունչն ասում է, Աստված իր սերը մեր հանդեպ հայտնեց նրանով, որ չնայած մեղավոր ենք, Քրիստոս մեզ համար մեռավ, Ռոմեացիների Փոխարակյալի թուղթի 5-րդ գլխի 8-րդ համարը, հաջորդ սերը ֆիլեոն է, որի մասին մենք այսօր խոսենք մանրամասն, ընկերական սեր կամ մտքի սեր,
Ֆիլոլոգիա բառը լսել եք։ Ֆիլոլոգիա։ Ֆիլոլոգովա։ Ոչ, մանասերնա։ Ֆիլոլոգը մանասերնա։ Ուրեմն մանականության մտքի սիրո մասին։ Սա մարդկանց ջերմությունն ու բարյացակամությունն է մտքի դիմացինի հանդեպ, որն ազգում է իր լավ ընկերների հանդեպ, որոնց հետ ուրախ ենք մենք լինում։ Երկու սերերի ներկայացիների մեջ էլ պետք է այդպիսի ընկերներ ունենալ։ Կա չէ, որ դու այսի միատմության երբ խոսենք, արդյոք հնարավոր է ընկերություն, բազ ընկերություն երկու սերերի միջև, այսինքն որ դեպի ամուսնություն չգնա, չշեղվի դեպի ինձ, բայց եթե հետո կխոսենք դրա մասին, հա, իրականում հնարավոր է, բայց շատ նուրբ սահման կա, գործնական պիտի լինի, այսինքն որ գործնական պիտի լինի այդ ջեր վերաբերմունքը, գործնական, աշխատանքային, այսինքն աշխատանքային, այսպես ասեմ, որ ավելի հասկանան։ Ուրեմն բայց դա ավելի բաց մասը հետ կխոսենք, ավելի բաց մասը։ Ուրեմն երջանիկ ամուսնության համար անհրաժեշտ է ընկերական սեր ձեր կյանքի զուգընկերոջ հետ։ Ընկեր եք իրար հետ, մտածում եք նույնձևի, նույն ուղղությամբ, հա՞, հաճախ որոշել եք, փորձում եք, երեք մտածում, բայց փորձում եք մտածել։ Այդ ընկերականությունը, երեխեք, եթե դուք ընտանիք եք կազմել, ինքը մենակ քո ամենամոտիկ ընկերը, հակառակ շերտի ծախսը մենակ քո ամենամոտիկ ընկերը, այն մնացած ընկերներդ չիք են դառնալու, չեմ ասում, ծանով ոտա չիք դառնալու, թողնելու ես հորդումունը, դու իրա հետ ես ապրելու ես կանք։ Ամենալավ ես գաղափարը ինչում է, դրված որ դառնաք մեկ մարմին, այդ խոսքը ամենի չգսես, ինքը դու կամբողջանաս, որոդեր ինքը մեր մարմնի մասը կդառնա։ Մենք էսպես է, ես հետ մի քիչ արդ երդ ձևակերպեմ, ուրեմն քո քրոջ և քո ծնողի միջև, դու ունես, քրոջ միջև ունես, օրինակ, կամ եղբոր միջև երկու պորտ հեռավորություն, ծնողիդ միջև ունես մեկ պորտ հեռավորություն, կինն ու տղամարդը ունեն 0 պորտ հեռավորություն իրար հետ, լավ, այդ էլ իմ ասել, ուրեմն առանց, ուրեմն գաղափարական ընկեր, խոսքի ընկեր, զրուցակից, հա, որին դու կարող ես դիմել քո խնդիրներով, մի խոսքով գաղափարի ընկեր պիտի լինի առաջին հերթին քո այդ բանը, դու իրավիճ նման պիտի մտածեք, չեմ ասում է ամեն ինչի մեջ բոքսը դու սիրես, աղքիկանի կտել բոքս սիրի, կարող ես սիրի, բայց ահա սերիալը դու սիրես, ինքդրեն չեմ ասում է, կենցաղի մեջ եթե նման չեղավ կենցաղի մեջ, բայց գոնե դու մի ուղղությամբ պիտի նայեք, հասկանում ես, օրինակ ես մեկը ես ասել եմ բանը, գոնե մեր սարգավակներին, սարգավակ ջան, ասին կամ այդ աղջիկ որ սարգավակին ուզում ա, գիտի ինչ սորաբերության ա գնալու ենք է, այդ հոգևորական հետ ապրելով, չէ, բայց ինքը պիտի իմանա դա, ասի երբ պատրաստ մտքին դեմ պիտի լինի, ասի երբ չեմ հասկանա, գիտեք ինչ, նայ, այսօրվա մարդիկ շատ, եկա մեր կողմ հոգևորականության, բայց ավելի շուտ, մարդիկ ամուսնանում են որպես սիրունա, որը փող ունի, հաղթում լավնա, հասկացար, կամ այլ պատճառներով, չեմ ասում դրանք կարևոր չեն, բայց եթե մենակ դրա վրա հիմնվում և չկա ես զոհաբերությունը, չկա նաև մտքես նույն ուղղությամբ կյանքին նայելը, հասկացար, մարդը ներնի, նայ, գարտոն չերնի, սո սերեք օրա, սիրունություն չերնի, սերեք օրա, մարդը ներավ սերեք օրա, այսինքն մարդում մեզ պիսիրես, ու նույնիսկ ֆիզիկական իմաստով չէ, մարդը ներ, բայց ձերի սիրես։ Այո։
Ուրեմն, ուզում եմ ասեմ, որ երեք։ Մտքիս է։ Ասում եմ, բայց ի՞նչ ես ամուսնանում եկա։ Ուրեմն, երեք դեպք զգացողությունը պիտի լինի, նույն կողմը նայել է մի քիչ քնքուշ պիտի լինի այդ մտքի բանը։ Այդ բարեկամությունը, տղամակնքուշ բարեկամությունը չգոհացնող կլինի, եթե նույնիսկ անկողնում, եթե դա չլինի։ Հա, այդ գոյություն չունենա այդ բարեկամությունը։ Եթե անկողնում մեջ մեծ գիրք է լինի, ասենք ծկտում է լինի, դա վերանալու է։ Այդ ամուսնությունը չի պահպանվելու։ Ֆիզիկական կամ սեռական սեր։ Յա, սարժպտաց են։ Ինքը մենակով առանձին վերցրած, սեր չէ։ Ինքը մեկի դու ես կարծում։ Ցավոք սրտի աշխարհում այսօր ամենաշատի վրա հիմնվում է սրա վրա։ Կներեք, նորվա կներեք, ագապեն, մենակ ագապեի վրա կարելի է հիմնել սերը, մենակ իրա վրա չի կարելի։ Ապրես, հեմի դրա համար ասում եմ։ Հա, գիտեմ դու, բանը, սենսեր ես ես ժալ, բանի մեզ, նա։ Ուրեմն, սա տղամարդու և տնոջ միջև, լսեք, ուտյուները չեն լսում, հետ էլ լսում եմ։ Ուրեմն տեսեք, սերվայի սերը, ասմա, արնե մետամ իմ յարը, արնե մետամ էլ սարը, սեր անելով իմ յարը, կոմիտաս։ Ուրեմն, սատ ժողովրդական կամ սատ ղամարդու եմ կելոտ սիրել միջև սիրո յուրահատուկ առանձնահատուկ և ամենա ինտիմ տեսակն է։ Ֆիզիկական սերը պետք է ցույց տանք միայն մեկ մարդուն, ում հետ ամուսնացած ենք։ Բուրգը տեսնում եք, ես ասեցի մի տեղ է հատվում, մի տեղ վերևում, երկու տեղ չի հատվում։ Ճիշտ այդ ձևով, ուրեմն, միացվում է մի համապատասխանաբար նաև մարդը իր ֆիզիկական սիրո մեջ, մի տեղ պիտի ինքը ծուլվի, չի կարող տարբեր ձև, բուրդ չի լինի։ Այդին ագապեով դու կարող ես շատերի սիրել, իրոք շատերի հետ ընկերությունները, բայց ես մեկը մեկ։ Վերևում է, ամենա վերևում է դա, բայց ամենա կարևորը չի, ամենա երևացողն է իրականության մեջ, թեև ինքը թաքնված է, բայց մարդկությունը հիմնականում էսի շատ կարևորում է։ Սիրո մասին ինքը կարևոր է, երեխե։ Բայց ես մեկի սիրո մասին չէ իրականում։ Ուրեմն, մեր բարեհաճությունը ցուցաբերում է միայն մեկ անձի նկատմամբ, երբ խոսքը գնում է սեռային սիրո և այն նկատմամբ։ Եվ այն անձը այո։ Դուք կորոշեք թե ով է, ինձ համար Թամարանը։ Ուրեմն սկզբում Աստված ստեղծեց մեկ տղամարդ և մեկ կին։ Ենթադրում է, որ նրանք իրենց ամբողջ կյանքում միմյանց են պատկանել։ Աստծո կողմից այնպես է սահմանվել, որ ուրեմն ամուսնության և սեռական սիրո մեջ մինչև իրենց կյանքի վերջը մեկ տղամարդ և մեկ կին պատկանում են միայն իրար։ Էդ է ճիշտը։ Աստված տվել է ֆիզիկական սեր և որպես սննդաբերության համար։ Ուրեմն տեսեք, ֆիզիկական սերը եթե չլիներ, հարաբերությունը չլիներ, հաղաքշան, գուբուրանք հետ իրա մեջ ակերվում, ծում անձամասքն մի գայտակրվեք։ Ուրեմն, դա տրվել է, ուրեմն մի բան, և որպես որդեցնություն, և բայց ոչ միայն պիտրե որդեցնություն, դա նաև սեփական բավարարված, ամբողջական լինելու համար է, բավարարվածության աղբյուր է դա։ Սեռական մտերմության միջոցով ամուսնությունը կարող է դարձնում լիովին արտակել զգացմունքները միմյանց հանդեպ։ Դա խոսքերով նույնիսկ չի, բայց դուք էլ ձեր վերաբերմունքը զգում եք, հասկանում եք այդ ամենի չէ։ Սա ամուսնության ամենամեծ նվերներից և առավելություններից մեկն է մարդուն։ Այս պարգևը պահպանելու համար Աստված պատվիրեց մի շնացի։ Այս պատվիրանը արգելում է սեռական անբարոյականությունը։ Շնությունը սեռական հարաբերություն է ամուսնացած անձի և ամուսնական զուգին կրոշներից բացի ուրիշ մեկի հետ, ամուսնացած անձի։ Հետ ասմ շնություն պորնկություն ինչով ատարվերում, հետ եմ ուզում բացատրում։ Պորնկությունը հարաբերություն է չամուսնացած տղամարդու և կնոջ միջև։
Եվ օրնակությունը, եւ շնությունը խստիվ արգելվում է Աստվածաշնչում, արգելված է Աստծո կողմից, երկուսն էլ իրար հետ։ Ուրեմն ես ասեմ, մահկությունը, այն մնացած շեղվածությունները, ինչ որ կարող եք պատկերացնել արդեն, տղա, տղա, աղջիկ, աղջիկ, չգիտեմ, էլի արդեն ամեն ինչը սաղ, դրանից է գալիս, այն առաջինից, որ այդ մեկը չի պահպանվում, հավատարմությունը մեկին, եւ կնոջ եւ տղամարդու միջև Աստծո սահմանած հարաբերությունը, հարաբերությունը հետագանդությունը չի պատկերացնում, հետոքիլով այնտեղ չի հասնի։ Մենք պետք է հասկանանք, որ Աստված դեմ չէ սեռական հարաբերությանը։ Հասկանում եք, ինչ եմ ասել խոսում, ոչ թե եկեղեցին, չեք արա դա մասին դեմից խոսել։ Ուրեմն հա, ապա դեսեն սիրո բացքա։ Բայց դեմ է ամուսնությունից դուրս սեռական հարաբերությունների։ Դեմ չէ սեռական, ինքնա չէ այդ ամեն ինչը տվել։ Ինքնա ստեղծել կինի հետ տղամարդ։ Ինքնա այդ սեռային հատկանիշներով իրանց մանարը օշտել։ Ինքնա այդ հարաբերության մեջ որոշակի ցանկալի բան դրել։ Որոշակի։ Ինքնա դրել, ուրեմն ինքը դեմ չի դրան, ընդհակառակը դա արելա որոշակի նպատակով։ Եվ այդ նպատակը, ոնց որ բանը առաքյալը կասեր, ամուսնական անկողինը սուրբ է, մի կարծեք ու դից, այ դրանից դուրս է ստեղծությունը։ Վերջի վերջո ի սկզբանե ֆիզիկական սերը սահմանողի ինքն է։ Իսկ ամուսնության մեջ սա մեր ստացած հրաշագործ պատկերներից մեկն է, Աստված հենց այդպես էլ մտածել է, որ պիտի լինի։ Բայց որքան էլ զարմանալի, ֆիզիկական սերը չի կարող հինգ հանդիսանալ երջանիկ ամուսնության համար։ Սա շատ սուրք է, ցկտում են ամուսնություն կառուցել հենց հիմնվելով ֆիզիկական սիրո վրա։ Մեկը փախչնում տանումա չէ, ասում է դի փախնի ինձ։ Հա, կամ փախնում աղջիկը, չգիտեմ, բայց երևի կան նաև մարդիկ, որ փախչնում են։ Հա, այդպես է կա, այդպես հպարտ մարդիկ կան, իրանց ստանդարտակ գզգացող նորություն ունենը։ Հա, կա հակառակ էլ ասեմ ձեզ, կա հակառակն է, որ աղջիկներն են տղա փախչում, այսօր հասել ենք այդ, ընդ որում սրբերից մեկն ասում է, երբ որ աղջիկը կսկսի տղամարդ փնտրել, իմացեք, որ աշխարհի վերջը մոտ է։ Լավ, ուրեմն երբ որ աղջիկը կսկսի տղամարդու հետերից որս անել, դա փնտրի ու բլի բռնի ինքը, իմացեք, որ աշխարհի վերջը մոտենում է, դա աշխարհի վերջին նշաններից մեկն է։ Այսինքն աշխարհի վերջի մասին աղջիկներն ավելի շուտ չիմանալով են դա անում, որ իմանան չեն անում։ Ուրեմն ֆիզիկական սիրո վրա հիմնված ամուսնությունը որոշ ժամանակ կարող է գոյատևել, բայց կյանքի փոթորիկների վերջո կսրբեն, կտանեն այն, եւ նրանք շատ ուշ կհասկանան, որ անհնար է երջանիկ հաջողակ ամուսնություն ստեղծել հույսը դնելով ֆիզիկական սիրո վրա, սեռային սիրո վրա։ Այդպես ընտանիք չի ստեղծվում, հասկանում եք դին, ինչ ասեմ, չէ, երդապատիկ մաս, ուրեմն, մենք քննարկեցինք սիրո երեք տեսակները, որներ ագապե, ընկերական սեր կամ մտքի սեր և սեռական սեր, ձեր կարծիքով այս երեքից որն է առավել անհրաժեշտ երջանիկ ամուսնության համար, լսում եմ, ինչպես նա դարձու, դու ասում ես ագապեն, ագապեն, ո՞վ ես ասում ագապեն, ինչո՞ւ ինչ եք ասում, այստեղ ասեցին ագապեն, մեկն ասեց, ո՞վ ասում Ֆիլյոնա կարևոր, մտքի սեր, լավ ասեցինք, հա ո՞վ այլ համաձայն դրա հետ, ես եմ համաձայն, մի տանջվեք, ուրեմն պատասխանն է, բոլոր երեքը կարևոր են ամուսնություն, երջանիկ ամուսնություն ունենալու համար, ոնց որ մեր ճեմարանի սովորած սարգավագի իմաստությունը ցույց տվեց, արտահայտեց, ցանկ որ ինքը սա հասկանալով նաև ընտանիք է կազմի, սիրո բոլոր այս երեք տեսակները ուրեմն միասին են ներկայացնում սերը իրար հետ,
Այսինքն ընդհանուր սերը էս երեքի մեջ է իրականում։ Այն մեկը դիսատ է, այն մեկը էլի չի ստացվում, հասկանում եք, ամուսնության համար եմ ասում, երջանիկ ընտանիքի համար եմ ասում։ Այս երեքն է պիտի լինի։ Չես կարող ագապեով սիրես ու սեռային հարաբերություն քո կնոջ հետ չունենալ կամ քո տղամարդու հետ խուսափել։ Անհնար է, այսինքն էլի կքանդվի։ Ագապեն կմնա, բայց մեկը սերը ամբողջական չի լինի։ Մտավոր սերն է, մենա չես կարա մտքով նույն դեպի մտածեք, բայց ասեմ որ ասում մատեն դեք գործ դա անապեն այդ հոգեգործ խորքային գործներ մտավոր ժազմունքային գործներ ֆիզիկական այդ երեք բանով դիկալվի երեքը կարևոր է երեք հավատացեք հա որ չոր ագապեն չի այլին հոսքը փորձելություն ավի ավի ծնակային բայց հա չերաս որտեղ ագապեն ամեն ինչ հնարավոր է բայց մեկա չի անհնար անդեղ իրար չսի չեն իրար զիջում են իրար հնարավոր է մի պատմություն կա ասումա երբ ինքը առաջին անգամ մտա ասում ինչ ինչպես եղավ ձեր այդ երջանի կանոստությունը արդեն 80 տարի է իր այդ համերաշխատում է չէ ասումա երբ որ վերեց ինձ իրանց տուն ասումա վերցրեց ադրջայակը ասումա պահեց գլխիս ասեց հենց փրփտացել է սպանելու է ասում ես դրանից հետո ոչ մի բան չեմ ապահել այդ տարի ծերա պրեմետել հնարավոր բայց ուրի ծերի ասում ես դերը հետ էր ասում ես բեկի սպանեց հասկատար էր անել է այդ տարի մարի չսաց ասում ես հատար ծինուն ապրում է ոտ մի չեմ ակարակում չանքու ալավա Այսի մետես կապան Չէ, իմ կարծիքով չէ, մեկ այնքը զոհելու է լինի բան։ Հա, բայց ագապեն նախապայման անկախ ամենից նախապան։ Ինչպես 3 ոտանի աթորին անհրաժեշտ են 3 ոտքը որպեսի չընկնեք, այդպես է օրինակը մի բերեք։ Հա, բայց մի ոտը հանի կընկնես։ Ոչ օրինակը կուզեի բերել, ավտոն 4 գալոսով կերտա։ Մեկ նոր հանես, էլի կերտա, բայց վատ կերտա։ Այո, դա միջոր բայց սկսեն չհիտար, այսինքն թերությունը կզգացվի։ Դե կարող անի էլ էստ որ խոսքը։ Դե դրեն կարուսանա սե այնոր մի հասկացա ինչի ջան, ցույց է հատարաջան հոստարտելուշ։ Բերուշ։ Այնուամենայնիվ շատ կարևոր է, որ այս երեք տեսակի սերերը ձեզ մոտ կան ճիշտ հաջորդականությամբ։ Լսեցիք։ Լսեցիք։ Մուշեր, այդ սերերը ճիշտ հաջորդականությամբ պիտի կան։ Նախ երջանիկ հաջողակը ամուսնության համար դուք պետք է ունենաք ագապե, անշահախնդիր այդ սերը, որն ուզում է ամենալավը մյուսի համար, դիմացինի համար։ Հետո ձեզ անհրաժեշտ է, որ այդ ընկերական սեր լինի, այսինքն մտքի, տղամարդու և կնոջ այդ սերը, պիտի մտքի սեր լինի, որ ուրեմն հաճույք պատճառի իրար հետ շփվելուց, ուրեմն արդեն շփվելու բանը մնա։ Հա, շփվելու բանը մնա։ Եվ ի վերջո երջանի ամուսնության մեջ անպայման պետք է լինի նաև ֆիզիկական սերը։ Հիմա մեր ջահելներին դրա համար ասում եմ, եթե չեք պատրաստվում հասնել ամուսնության, շուտ ընկերություն մի արեք։ Այդպես մի փորձեք այդ հարաբերությունը խորացնել, որովհետև գալու է մի հատված, որ հեռախոսով զանգելու եք եւ ասել եք, «Էլ, հետո, հետո, ասինքն ինչ ունեք, արել եք, էլ բան չկա»։ Ահագոգին էլ իրար հետ չեք մտնում։ Մենք ասել, «Հետո, հա ինչ կա»։ Ու վերջ։ Եթե ավարտես։ Ուրեմն դրա համար այո, պիտի ճանաչեք իրար, չպիտի շտապեք, այս բաներով պիտի անցնեք, բայց շատ էլ չպիտի դանդաղեցնեք ձեր ամուսնությունը։ Ձեր ամուսնությունը նշան դրեք ինչ-որ ժամանակ տևելուց հետո շատ սիրուն բան է։ Արանքից նշաններն էլ պետք չի հանել։ Այսօր ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, ես երբեմն նայում եմ ռուսական հոգևորականներ, ռուս հոգևորականների բաները, այս թեմաներով։ Ուրեմն իրանք օրինակ են բերում մեզ, ասում են Կովկասում, Արևելքում կա այս բանը նաև, որ նշան են դրում, ասում են իրանք չունեն նշան դրել հասկացությունը։ Նշան դրեք հասկացությունը չունեն իրանք, էլի։ Չէ, չէ, որ տանեն նշան դնեն, սպասեն մի որոշ ժամանակ։ Թակարդակը գնում են ու արդեն ամուսնությունը ձևակերպում են, հասկանում, մատանի դրեցին, բույդ մայր ժինը, մատանի դրեց, վերջ, հասկանում ես։ Իրանք չունեն, ասենց, նշան դրեքի շրջան, որ
ասում եմ ես զարմանում եմ այդ հոգևորական ասում որ Եգիպտոսում էր ուրեմն տեսա մի տղայի որ աշխատում է ինքը ասեցի ինչ ես անում ինչ ես տեղ աշխատում դու ուրիշ քաղաքից ես Շարմ Շեյխում ասում եմ դե ես ասում արդեն 5 տարի ա նշանված եմ աշխատում եմ որ իմ ամուսնությունը բան կազմակերպում դիտի առնեմ բան պիտի անեմ 7-5 տարի ա ինքը նշանված ա եւ ինքը ամբողջ բանն անում ա մի բանի համար որ վերջի վերջո իրանց հարաբերությունը ամուսնության հասնի Այդպես չկա ոչ Ռուսաստան, ոչ Արևմուտք Հայաստանում, այս դեպքում հասկացություն չկա։ Մարդը ասում է մատանի ցույց է տալիս, ուրախացան, գրկեցին, վեր գնացին։ Ամենալավը ճաշ գնացին, թե չգնացին, դա էլ հետո։ Շրոք գոնեցի Ցավոք սերբի երիտասարդների մեծ մասը նախապատությունը տալիս է ֆիզիկական եւ սեռական սիրո։ Նրանք չափազանց են ստապում հասնել ֆիզիկական մտերմության չեմ մտածելու թե գույությունի արդյոք իրենց միջև ընկերական կամ հագապես էր սա նրանց համար հնարավոր է ավելի հետաքրքիր է թվում բայց դա նույնն է ինչ փորձել բուրգի կառուցել վերևից ներքև առանց ինքի դրանից ոչ մի բան չի ստացվի հինգ աստծո սերն է մենք սիրո երեք տեսակներ դիտարկեցինք որպես բուրգի երեք մասեր երեք բայց անկյան անկյուն ուրեմն անկայուն ավազի վրա բուրգ չես կարող կառուցել որովհետև ամուր հինքը կարևոր է եւ այդ ագապենը մեր բուրգի ամուր հինքը աստծո սերը ինքնուրույն այլ մարդկանց մենք չենք կարողանում ճիշտ սիրել առանց աստծո սիրո մենք ուրիշ մարդու չենք կարող ճիշտ սիրենք բայց եթե մենք ընդունում ենք Հիսուս Քրիստոսին որպես մեր փրկիչ աստված իր հոգին բնակեցնում է մեր մեջ Եվ Սուրբ Հոգով Աստծո սերը թափանցում է մեր սրտերը։ Աստվածաշունչն ասում է, Աստծո սերը սփռված է մեր սրտերում Սուրբ Հոգու միջոցով, որը տվեց մեզ։ Աստծո սերը մեզ համար ամեն ինչ հնարավոր է դարձնում։ Այն օգնում է մեզ սիրել ուրիշներին այնպես, ինչպես պետք է։ Օգնում է սիրել մեր ընկերներին այնպես, ինչպես պետք է։ Օգնում է նաև, ուրեմն մեզ սիրել մեր ամուսնուն կամ կնոջը այնպես, որ մեր ընտանիքին մի փոքրիկ երկինքի վրա, ինչպես որ կամենում Աստված, իսկ մեր աններ Հրիմյան հայրիկներ ասում է, օգնում է, որ լինի դրախտի ընտանիք։ Մեզ սերը պետք։ Յուրաքանչյուր մարդ կարիք ունի սիրո, զգալու ինչ-որ մեկի սերը, նրա սերը, ով հատկապես թանկ է իր համար։ Եվ հետևաբար, այս կարիքն այնքան ուժեղ է երիտասարդներից մոտ, որ մենք կարող ենք հաճախ գնալ սխալ ճանապարհով։ Աստվածաշունչն ասում է, ողջ խնամքով պահիր քո սիրտը, որովհետև դրանից է բխում կյանքի աղբյուրը։ Սա նշանակում է, որ պետք է սանձարձակ չլինեք։ Դուք չպետք է կուրանաք սիրուց, շագերտների մեջ եմ ասում։ Պետք չէ այնքան կրքով բռնվեք, որ հիմարություններ անեք։ Սակայն սերը կույր չէ։ Ինչ որ մեկի հետ լինել չլինելու որոշումը կայացնելիս պետք է առողջ մտքի առկայության պայմաններ ունենաք։ Պետք չէ անմիջապես իրահարվել։ Պետք չէ շտապել։ Ժամանակը քո լավագույն ընկերն է։ Երբ որոշում ես իսկական սեր կա ձեր միջև, թե պարզապես իրահարվածություն է կամ դա գիրքն է։ Շնորհակալություն։ Ուրեմն ժամանակը շատ հարցալուծում։ Իրահարվածությունը գիրք է պարզապես ցկում է թե իրական սերը ժամանակը հարց գրուցը միշտ ապա կգա այդ օրը բոլորիդ համար շնորհակալություն